Առավելապես սելեկտիվ աբորտ որակմամբ հայտնի սերով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումը կապ ունի արդյոք ազգային մենթալիտետի հետ։ Եթե ոչ, ապա ինչով է բացատրվում անհանգստության տեղիք տվող այս վիճակագրությունը։ Տարբեր ժամանակներում իրականացված ուսումնասիրությունների համաձայն լույս աշխարհ եկած իգական սեռի ներկայացուցիչների հանդեպ աշխարհում տարածում գտած խտրական վերաբերմունքը որպես կանոն հարիր է նահապետական բարքեր պահպանած երկրներին, ասում է փորձագետը, որտեղ հասարակության մեջ կանայք ունեն համեմատական առումով ավելի ցածր կարգավիճակ։ Այսպիսի երկրներից են դիտարկվում Չինաստանը, Վիետնամը, Արևմտյան և Կենտրոնական Հնդկաստանը, Պակիստանը, Հարավկովկասյան Հանրապետությունները, Հայաստանը, Ադրբեջանն ու Վրաստանը, ինչպես նաև Բալկանների ալբանախոս շրջանները։ Կառավարության նիստում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի դիտարկմամբ Հայաստանի բնակչության կառուցվածքի դեգրադացիայի պատճառներից մեկն էլ սելեկտիվ աբորտներն են։ Մենք վերջին տասնամյակներում սելեկտիվ աբորտների պատճառով ձեր նշեցիք որոշակի թիվ շուրջ 80,000 արդեն կորցրել ենք մարդկային կապիտալ, այսինքն 80,000 աղջիկներ չեն ծնվել, որոնք կարող են ծնվել և հիմա արդեն վերարտադրողական տարիքում մեր բնակության կառուցվածքում էական ազդեցություն թողային մարդկային կապիտալի վրա։ Փորձագետը նշում է, որ գյուղական բնակավայրերում ուլտրաձայնային հետազոտության հասանելիությանը զուգահեռ ավելացել է սելեկտիվ աբորտների թիվը։ Նրա տեղեկացմամբ մեզ ներկայացվող վիճակագրությունը իրականությունը չի արտացոլում, հատկապես հղիության արհեստական ընդհատման դեղորայքային մեթոդի կիրառման ֆոնին։ Թվերը ավելի մեծ են, խճանկարները խիտ և խճճված, սակայն իրականության մեջ բավական դժվար է ապացուցել, որ աբորտը կատարվել է պտղի իգական սեռի պատճառով։ Վարդանյանի տեղեկացմամբ սելեկտիվ աբորտների տարածման վկայությունն ու հիմնական ցուցիչը ծնված երեխաների տղա աղջիկ հարաբերակցության ցուցանիշն է։ Թիվը անհամեմատ մեծ է, քանի որ այսօր գոյություն ունի դեղորայքային աբորտը, արհեստական ընդհատման ձևաչափ, այսինքն դեղ խմելով իրականացնում են այդ նույն միջամտությունը, որը երբեմն չի գրանցվում կամ դրա մասին տեղեկատվությունը չի ամրագրվում համապատասխան ձևով։ Սերով պայմանավորված 11 շաբաթ 7 օրից մինչև 22 շաբաթական ընդհատումը արգելվում է։ Վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաների կիրառման դեպքում ապագա երեխայի սերը պլանավորել չի թույլատրվում։ Բացառությամբ այն դեպքերի, երբ առկա է սերի հետ կապված հիվանդության ժառանգման հավանականություն կամ ընտանիքը ունի նույն սերի 3 երեխա։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։